Ռոբերտ Քոչարյանը իշխանություն ունեցել է, Արցախը, Արցախի Հանրապետությունը ղեկավարել է, 10 տարի Հայաստանը ղեկավարել է, 10 տարին լրացել է, թողել գնացել է, ասել է շարունակեք։ Այս մարդը աշխարհի ամենաուժեղ ղեկավարների հետ հավասարը հավասարի կանգնել է կողք դրին, արժանապատիվ պահել է Ֆրանսիայի, Գերմանիայի, Իտալիայի, Ռուսաստանի, Իրանի, Ամերիկայի եւ բոլորը հարգանք են ունեցել Հայաստանի Հանրապետության նախագահի նկատմամբ։ Իսկ այդ հարգանքը նախագահին մենակ չի վերաբերում։ Այդ հարգանքը վերաբերել է Հայաստան պետությանը, Հայաստանի քաղաքացիներին, Հայաստանի արժեքին այս տարածաշրջանում։ Հիշեք Ռոբերտ Քոչարյանի եւ Ադրբեջանի հերու տղա ղեկավարների հարաբերությունները։ Նայեք ոնց էին խեղճացած կանգնում Ռոբերտ Քոչարյանի առաջ, նայեք ոնց են առյուծ կտրած այսօր կանգնում մեր երկրի չգիտեմ ինչի առաջ։ Հիշեք Ռոբերտ Քոչարյանի նախագահության 10 տարիները։ Անվտանգություն, խաղաղություն, ապահովություն, տնտեսության աննախընթաց աճ, աշխատանք, հսկայական ենթակառուցվածքներ եւ մարդկանց պարզ հասարակ մարդկանց կյանքի հնգապատիկ, վեցապատիկ բարելավում։ Սա է եղել, չէ՞։